առաջիկայում երևի դրա մասին առիթ կրնի խոսել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Ընդ որում, այո, ես կարևոր եմ համարում ընդգծել, որ այո, սահմանադրության բերումով Հանրապետության նախագահը ըստ էության վերկուսակցական գործունեություն է ծավալում և առաջնորդվում է ազգային և համազգային շահերով, պետական շահերով։ Ես հավատացած եմ, որ կառավարությունը նույնպես առաջնորդվում է պետական, ազգային և համազգային շահերով, խորհրդանը նույնպես առաջնորդվում է այդ շահերով։ Այստեղ պիտի գործի իշխանությունների բաժանման սկզբունքը, սահմանադրությունը հստակ գծագրել է, թե իշխանության տարբեր թևերը ինչ լիազորություններ ունեն և ինչպես պետք է համագործակցեն։ Եվ այո, շատ կարևոր եմ համարում, որ իշխանության թևերը մեկը մյուսին լրացնեն և ոչ թե մեկը մյուսին հակադրվեն, ինչը չի նշանակում, որ չկա բանավեճ։ Ես պիտի ընդգծեմ հետևյալը, որ կառավարության և խորհրդանական մեծամասնության միջև էլ քաղաքացիական պայմանագիր խմբակցության կա մշտական բանավեճ հարցերի քննարկում, ավելին ասեմ, կառավարության ներսում էլ կա մշտական բանավեճ, և դուք նշում եք նախարարական կոմիտեները, տարբեր քննարկումներ, նրանք, ովքեր այդ նիստերին մասնակցում են, կարող են արձանագրել այդ փաստը։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ իսկապես մենք ընդհանուր ուղենիշ ունենանք, ընդհանուր ռազմավարություն ունենանք, իշխանության բուրգի ներսում հակադիր շարժումներ չլինեն, որովհետև բոլոր դեպքերում հակադիր շարժումներ իշխանության ներսում, այսինքն մեխանիզմ է խաթարում աշխատանքի։ Էլ եմ ասում, սա չի նշանակում, որ բոլորը ամենտեղ, ամեն ինչում ունեն նույն կարծիքը, ոչ, նշանակում է, որ քննարկումների արդյունքում կարողանում են գալ ընդհանուր եզրակացության և ընդհանուր կարծիքի, և այդ ընդհանուր կարծիքը ունի որոշակի կոմպոնենտներ արտահայտված տեսակետերից, մտքերից։ Բայց դուք ճիշտ եք, պարոն Խաչատուրյան, մենք այս հարցը քննարկելու առիթ դեռ կունենանք առաջիկա մեկ ամսվա ընթացքում, դրանից հետո։ Այս պահին ես պարզապես ցանկացա ընդգծել, որովհետև դա շատ կարևոր իրադարձություն է, և ուզում եմ ասել, որ նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության մյուս անդամները առաջադրման փաստաթուղթը չեն ստորագրել տեխնիկական իրավական պատճառներով, ազգային ժողովի նախագահը ըստ էության նրա պատգամավորական գործունեությունը կասեցված է, և նա ներկայումս կատարում է Հանրապետության նախագահի լիազորությունները, խմբակցության մյուս պատգամավորները գործուղման մեջ են, Հանրապետությունում չեն, և առաջադրման փաստաթուղթը չեն ստորագրել այս բերումով։ Ես նկատի ունեմ, որ ըստ էության առաջադրման հարցում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության, քաղաքացիական պայմանագիր խմբակցության միջև կա ներդաշնակություն, և ինչը վստահություն է տալիս, որ առնվազն երկրորդ փուլում մենք կունենանք Հանրապետության նախագահի ընտրություն, այսինքն ընտրությունը կկայանա, և մենք կշարունակենք մեր գործունեությունը արդեն նոր կարգավիճակներում, որից հետո կառավարության կազմում կլինի համալրում բնականաբար, նոր նախարար կնշանակվի, բայց իրադարձություններից առաջ չանցնենք, այս պահին արձանագրումը այն է, ես ճիշտ հասկացա, պարոն Խաչատրյան, որ միջև Հանրապետության նախագահի ընտրությունը լիարժեք կերպով շարունակելու է կատարել նախարարի պարտականությունները։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ